Շնորհակալություն, հարգելի պարոն քաղաքապետ, հարգելի գործընկերներ, սիրելի երևանցիներ։ Պարոն Մեսրոպ Մանուկյան, թափանցիկությունից եք խոսում, չլինի որոշել եք Քոչարյանի ցուցակով պատգամավոր դառնաք, հիմա ժողովրդին թափանցիկ ասեք էլի այդ մասին։ Սկսել եք կոստյում հագնել ավագանու նիստերին, չհաշված մյուս նիստերը էլի ավագանու։ Թափանցիկությունից եք խոսում, ասեք, որ 2024 թվականին 130-ից ավել բակ է կառուցվել Երևանում, և 2025 թվականին նույնպես 130-ից ավել բակ է կառուցվել Երևանում։ Արդիականացվել է ողջ քաղաքի լուսավորության համակարգը։ Այսինքն Երևան քաղաքում չկան այլևս հին լուսատուներ, բոլորը Երևան քաղաքում 100%-ով մենք ունենք արդեն LED լուսատուներ Երևան քաղաքում։ Դրա մասին խոսացեք թափանցիկ կերպով։ Խոսեք նոր բարեկարգվող այգիների և սալարկված մայթերի մասին, բազմաթիվ։ Էլ չասեմ մանկապարտեզների և դպրոցների մասին։ Դրա մասին խոսացեք թափանցիկ կերպով, ոչ թե թափանցիկ կերպով ժողովրդից թաքցրեք, որ դուք Քոչարյանի ցուցակով փորձում եք պատգամավոր առաջադրվել, կամ ձեր խմբակցությունից որոշ մարդիկ։ Դրա մասին խոսացեք։ Իսկ ինչ վերաբերում է ավտոբուսում չվճարողներին, Ժորժ ջան, տուգանում ենք, տուգանելու ենք և ոչ մի կերպ չենք կանգնելու այդ որոշումից ետ։ Ինչի համար։ Հանրային պահանջից եք խոսում։ Հանրային պահանջը ձևավորվում է ընտրությունների արդյունքում։ Հանրային պահանջը այն քաղաքական ուժը, ով որ ստացել է ավելի շատ քվե, լինում է հանրային պահանջը տենց։ Հանրային պահանջը այն է, որ ժողովուրդը ասում է՝ գնացեք ու տուգանեք այն մարդկանց, ովքեր որ չեն վճարում ավտոբուսի օգտվելուց համար։ Հանրային պահանջը այդ է։ Հանրային պահանջը այն է, որ երևանցին, արժանապատիվ երևանցին ցանկանում է ունենալ արժանապատիվ տրանսպորտ, որ այսօր Երևանի քաղաքապետարանը ամեն կերպ գնում է դեպի դրան և քայլ առ քայլ դա երևում է, ուղղակի դուք չեք կարող ասել, որ չի երևում։ Եվ ասում է, որ տուգանեք այն մարդկանց, ովքեր որ չեն ուզում վճարեն այդ արժանապատիվ տրանսպորտին օգտվելու համար կամ այդ ճանապարհից ետ կանգնողների համար։ Կամ ասում է պարոն Սուքիասյանը, քաղաքապետարանը միջոցառումներ է կազմակերպում ամանորյա կամ Երևանի Երևանի միջոցառումների հետ կապված։ Ես չեմ հասկանում, պարոն Սուքիասյան, մանկապարտեզ չեք ուզում կառուցենք, դպրոց չեք ուզում կառուցենք, միջոցառում չեք ուզում անենք երեխեքի համար, բա դուք ի՞նչ եք ուզում անենք ընդհանրապես մենք։ Այս ամեն ինչը խոսում է ձեր քաղաքական ինքնության մասին։ Ուրիշ ոչ մի բանի մասին չի խոսում այս ամեն ինչը։ Ասենք, ոնց եք պատկերացնում, լավ, Ամանոր ա ու Երևան քաղաքը, մայրաքաղաքը Հայաստանի Հանրապետության, միջոցառում չպիտի կատարի իր քաղաքացիների ու երեխաների համար։ Այս մասը չեմ կարողանում ես հասկանամ։ Ձեր զարգացման հայեցակարգը է սա։ Ու այս ամեն ինչը երևանցին տեսնում է։ Դե դուք չեք եղել Հանրապետության հրապարակում, չեք տեսել ժողովրդի տրամադրվածությունը ու գոհունակությունը կազմակերպված միջոցառումներից, որը ուղղակի Երևանի, Հայաստանի պատմության մեջ աննախադեպ ա եղել ու լինելու է ամեն տարի ավելի զարգացած ու ավելի կատարելագործված։ Ժողովուրդ ջան, մի խոսացեք ուղղակի դուք թափանցիկությունից, առհասարակ դուք ոչ մի բանից մի խոսացեք, ժողովուրդ ջան։ Դուք առաջիկա ընտրություններին կտեսնենք, ով ձեզանից անհատապես որ քաղաքական ուժի ցուցակում կլինի կամ որ քաղաքական ուժին կսատարի ընտրությունների ժամանակ, չնայած արդեն պարզ է։ Շնորհակալություն։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։